Շնորհակալություն։ Սկզբից փաստաթղթի մասին։ Փաստաթուղթը լավ կազմված փաստաթուղթ չէ, եւ այն ինչ որ հիմա կնշեմ, խնդրում եմ նշեք, եւ ես դրանց գրավոր պատասխան եմ ձեզնից ակնկալում, ինչպես երեկ խոստացավ պարոն Ջաղինյանը։ Վարկի մասին։ Խնդրում եմ վարկի փաստաթղթերը ներկայացնել, որովհետեւ վարկի հետ կապված 850 միլիոն դրամի հետ կապված կա մի քանի հարց։ Ինչու եք այդ վարկը վերցրել, եթե նախատեսված չէր այն, եթե ձեր մուտքերի մեջ բացարձակ վարկի մասին տող չկա, վարկը ինչու է կառավարությունը փակել իր պահուստային ֆոնդի հաշվին, դա տրամաբանության մեջ չէ, որ կառավարությունը պահուստային ֆոնդից այդքան մեծ գումարներ է փակում համապատրաստից, եւ ովքեր են վճարել նաեւ տոկոսները վարկի։ Կրկնում եմ, որ այդ վարկը որպես տնտեսվարող դուք չպետք է վերցնեիք, որովհետեւ ձեր մոտ չի երևում բացարձակ ինչ ռեսուրսներով պետք է փակեիք այդ վարկը, որովհետեւ ձեր մուտքերն ու ելքերը հավասար են եւ ամենևին չի երևում ինչ ռիսկի տակ եք դուք մտել։ Դուք կարող եք ձախողել ուղղակի այդ վարկի պատճառով։ Հետո ձեր մոտ գրված է, որ կառավարությունը, այսպես է, տեխնիկական վերազինումների նպատակով 2013 թվականին ներգրաված վարկային միջոցների զգալի մասը մարվել է կառավարության։ Այս ձևի ձևակերպումներ ֆինանսական չի կարելի ներկայացնել ազգային ժողով։ Ինչ է նշանակում զգալի մասը։ Թիվ ներկայացրեք, որքանից որքանը։ Հաջորդը։ Ծախսերի մեջ, ես երեկ ասեցի, այսօր էլ եմ կրկնում, բոլոր ձեր ծախսերը չեն երևում։ 8-րդ էջում տված է ծախսերի հոդվածները, մի մասը կա հերթականությամբ, մի մասը չկա։ Խնդրում եմ ներկայացրեք նաև այն մասերը, որոնք այստեղ արտահայտված չեն։ Ասենք 8.03.01.4-ից հետո գալիս է 8.03.01.06, հետո գալիս է 0.10։ Արանքի ծախսային հոդվածները գոյություն չունեն։ Կամ գուցե բացատրելու կարիք կա, միգուցե դուք բացատրեք ինչու է այսպես, լավ։ Այդ մեկ, պահուստային ֆոնդը ասեցի, ֆինանսական մասը երևի թե այսքանով փակեմ, այս հարցերին խնդրում եմ կպատասխանեք։ Խնդիրը հետևյալն է, 3,6 միլիարդ դուք ունեք եկամուտներ, 3,6 միլիարդ ծախսեր, այլ ռիսկեր դուք պետք է որ այս մասով չընդունեիք, եւ մեկ էլ կառավարության պահուստային ֆոնդը, սա ընդունելի չէ։ Հաջորդը, ավելի կարևոր բովանդակային մասը։ Ձեր ռեյտինգը, գիտեք, երրորդն է հեռուստատեսությունների մեջ, Շանթ Արմենյանն ավելի բարձր ռեյտինգ ունեն, ընդ որում սա եւ օբյեկտիվ է, կարող է այսպես լինել, որովհետեւ դուք պարտավոր չեք անընդհատ շոու ծրագրեր ցույց տալ, անընդհատ հաղորդումներ ցույց տալ, որոնք կամ սերիալներ, որոնք ռեյտինգ են բերում, բայց բոլոր դեպքերում ստացվում է մի հատ այսպիսի հետաքրքիր իրավիճակ։ Պետությունից դուք ստանում եք 3,6 միլիարդ դրամ գումար, դա հարկատուների հաշվին է, յուրաքանչյուր պատգամավոր հիմա 150,000 դրամ ամիսը, մեզնից յուրաքանչյուր 150,000 դրամ եկամտար մուծում է բյուջե։ Եվ այդ բյուջեից առաջանում է հանրայինի, նաև հանրայինի ծախսերը, եւ ստացվում է այսքան բյուջեից հարկատուների հաշվին սնվող հիմնարկը ամենառեյտինգայինը չի։ Այս հարցի պատասխանն է պետք տալ։ Իրականությունը հետևյալն է, որովհետեւ այն ֆունկցիաները, որոնք կարգավորված են ձեր փաստաթղթում, չեն կատարում։ Կարծում եմ այդ պարտավորություններից, այդ ֆունկցիաներից երկուսը, որոնք հստակ են։ Ուրեմն 13 թվականի հիմնական խնդիրները հեռուստատեսության եղել են քաղաքական հրատապ խնդիրների հաղորդումների կազմակերպումը, անմիջական կապը լսարանի հետ, ինչպես նաև մյուսը, եւ այսպես շարունակ, ասենք, պատրաստել հանրության քաղաքական, տնտեսական կյանքի հրատապ խնդիրներին նվիրված հաղորդումներ, որոնք ապահովում են կապը լսարանի հետ, որտեղ քննարկում է հասարակությունում առկա հրատապ բոլոր խնդիրները։ Սա է ձեր առաքելությունը։ Յուրաքանչյուր հեռուստատեսություն կարող է որպես բիզնես ծրագիր իր խնդիրը դնել, Եվրոպայում հեռուստատեսություն կարող 24 ժամ ակվարիում է ցույց տալիս կամ 24 ժամ ձկնորսություն, որսորդություն։ Հանրայինի ֆունկցիան եւ եվրոպացիները մեզնից պահանջում են ընդամենը հետեւյալը։ Հանրայինը ունի մի հատ առանձնահատկություն բոլոր հեռուստաընկերություններից տարբերող։ Այն է հանրության, հասարակության առկա այդ պահին ակտուալ խնդիրների անմիջական օպերատիվ արձագանքումը։ Ընդ որում դա գրված է նաև ձեր կանոնակարգի մեջ, կարդում եմ այդ կետը։ Ապահովել հանրության քաղաքական եւ տնտեսական կյանքի անաչառ, շեշտելով եմ գնում, անաչառ, հավաստի, օպերատիվ, անմիջական եւ սպառիչ լուսաբանումը։ Սա է ձեր առաքելությունը։ Իսկ դուք այս առաքելությունը չեք անում։ Օրինակներով, ես որպես ամենամեծ ընդդիմադիր խորհրդարանական խմբակցության անդամ, ես հմեկում եթեր չեմ ունեցել։ Մեր խմբակցությունից ոչ մեկը այս նշած հաղորդումներին չի մասնակցել։ Ուրիշ հեռուստաընկերություններում ունեցել եմ 2 անգամ, 3 անգամ, 4 անգամ ուղիղ եթերների մասին է խոսքը։ Հանրապետությունը եռում էր թոշակների այս նոր համակարգի հետ կապված, ցույց էր, բողոքներ էր, գործադուլներ էր, ձեր համար կարծես եղած չեղած դուք անընդհատ եւ մինչեւ հիմա էլ շարունակում եք միայն կառավարության տված այն ռեկլամները, որ սա շատ լավ բան է, եկեք մտեք, ապահովված եք, երաշխավորված եք եւ այլն եւ այլն։ Եթե դուք միակողմանի պետք է միայն ներկայացնեք իշխանության ներկայացրած, իշխանության մատուցածը, ապա դրա համար էլ ռեյտինգ չեք ունենալու եւ հասարակությունը ձեզնից չի ակնկալելու այն, ինչ որ հանրայինը պետք է իրեն տա։ Հանրայինին նայում են միայն այն ժամանակ, երբ որ այլ բան նայելու հնարավորություն չունեն։ Մենք հիմա 25-ից սկսած հանրահավաքներ ենք անում։ Դուք ներկայացնում եք այդ հանրահավաքները, հանրահավաքին մեր ներկայացրած խնդիրները, չէ՞ որ դա հասարակության մի մասն է։ Դուք էիք ասում, որ հանրապետության 80% դեմ է կենսաթոշակայինին, բայց կենսաթոշակայինի 80%-ի այդ կարծիքը, այդ տեսակետը հանրայինում տեղ չգտավ։ Այն դեպքում, երբ կրկնում եմ, հանրայինի, Արծվիկ ջան, մի խանգարի։ Երբ հանրայինի սուրբ առաքելությունը հանրության բոլոր շերտերի, քաղաքական շերտերի ներկայացումն է։ 3 օր է ազգային ժողովի մոտ եւ Գյումրիում ամենուրեք շրջանառության հարկի մասին քննարկումները։ Մարդիկ ըմբոստանում են, ինչ գնահատական ուզում եք տվել, բայց չարձագանքել դրան, չլսել նրան։ Երեկ Պետրոսը իր հաղորդման մեջ անմիջապես ճիշտ պահը բռնեց, հրավիրեց փոքր միջին ձեռնարկությունների միության նախագահին, անունն էլ չեմ հիշում, օպերատիվ, արագ, անաչառ տեսակետ արտահայտելու։ Սխալ էր, ճիշտ էր, կապ չունի։ Պարզ չէ, որ մարդը, որ ուզում է անաչառ եւ օպերատիվ այլակարծություն լսելու, այս դեպքում նայում է ուրիշ հեռուստաընկերություններ։ Դուք շեշտը դնում եք լավ հաղորդումների, կրթական, մշակութային, շատ ճիշտ եք, շատ ճիշտ եք։ Հանրայինը դաստիարակության լրջագույն ամբիոն է, բայց բացի դա եւ առավել քան դա, հանրության տարբեր շերտերի խնդիրների արձագանքման խնդիր կա, օպերատիվ արձագանքման խնդիր կա։ Հանրայինը այդ խնդիրը չի կատարում։ Հանրայինի թիվ 1 պրոբլեմ է այսօրվա հանրայինի բոլոր շերտերի, քաղաքական բոլոր շերտերի ակտուալ, այդ պահին ընթացող բոլոր հասարակական ընթացքների հետևողականությունն է, մեկնաբանությունն է, անաչառ մեկնաբանությունն է։ Դուք դրա տակ ձեր միջոցներով կարող եք իշխանության խնդիրը լուծել, քարոզել, մատուցել, դա ձեր իրավունքն է, որովհետև իշխանությունն էլ մաս ունի։ Կառավարությունը փող է տալիս եւ իհարկե կառավարության դեմ դուք չեք, ամբողջ հաղորդում չեք կատարել։ Դրա մասին չէ խոսքը։ Իր հնարավորությունները առումով շատ-շատ է, բայց ես խոսում եմ ընդամենը բացախոսության եւ այլակարծության տեղ հատկացնելու մասին։ Ձեր մոտ սա կաղում է, ձեր մոտ սա չկա։ Սա է հանրայինի հիմնական առաքելությունը եւ ես այսպես եմ պատկերացնում։ Եվ ցավալի է, որ ասենք այս տարվա այս արդյունքները մենք քննարկում ենք հոկտեմբերին։ Իրանց մնացել է ասենք թե մեր դիտողությունները ուզում են լսեն, ընդունեն։ 2 ամսում ինչ են անելու։ Այս կարգի քննարկումներ, որոնք անցած տարվան են վերաբերում, պետք է շուտ դրվի։ Շնորհակալություն։